Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը շրջանառության մեջ դրեց և հանրային քննարկման ներկայացրեց 6 և ավել երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի նախագիծը։ Այս ծրագիրը հնարավորություն կտա բազմազավակ ընտանիքներին պետության աջակցությամբ, այսինքն 100% սուբսիդավորմամբ ձեռք բերել անշարժ գույք կամ կառուցել անհատական բնակելի տուն Հայաստանի Հանրապետության որևէ մարզային բնակավայրում։ Պարտադիր պահանջ է սահմանվել, որ ձեռք բերվող կամ կառուցվող գույքը ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով չպետք է պակաս լինի 10 քառակուսի մետրից։ Եթե ծրագրին դիմելու օրվա դրությամբ ընտանիքը կունենա առնվազն 6 անչափահաս երեխա, ապա իհարկե նա կդիտարկվի այս ծրագրի շրջանակում որպես պոտենցիալ շահառու։ Ծրագրում ունենք կարևոր պահանջ, որ ծնողները վերջին 1 տարվա եկամուտները պետք է չգերազանցի 10 միլիոն դրամը, և նրանք ծրագրում ընդգրկվելու համար պետք է պարտադիր ներկայացնեն նախորդ տարվա եկամուտների հայտարարագիրը։ Ծրագիրը կմեկնարկի 2027 թվականի հունվարի 1-ից։